Սանկտ Պետերբուրգում կայացել է ԱՊՀ երկրների ղեկավարների ոչ պաշտոնական հանդիպումը։ Եվրամիությունը հրապարակել է հակառուսական պատժամիջոցների նոր 8-րդ փաթեթը, որոնք ներառում են տնտեսական և անձնական սահմանափակումներ։ Թայլանդի մանկապարտեզներից մեկում հրաձգության հետևանքով կա առնվազն 38 զոհ։ 4 տարվա դադարից հետո Թուրքիան Իսրայելում դեսպան է նշանակել։ Դեսպան է դարձել Շաքիր Օսքան Թորունլուրով, ով 2010-13 թվականներին գլխավոր հյուպատոս էր Երուսաղեմում։ Իսրայելի պաշտպանության նախարար Բենի Գանցը հրամայել է երկրի հյուսիսում գտնվող զորքերին մարտական պատրաստվածության վիճակի վերել Լիբանանի հետ ծովային սահմանի համաձայն ագրի ձախողման պատճառով։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը Շվեդիային և Ֆինլանդիային առաջարկել է ՆԱՏՕ-ին միանալ տարբեր ժամանակներում։ Նա երկու երկրներին մեղադրում է այն խմբավորումներին պաշտպանելու մեջ, որոնց Անկարան ահաբեկչական է համարում։ Թուրքիայի նախագահը հայտարարել է, որ Անկարան այժմ Աթենքի հետ խոսելու ոչինչ չունի և որ Անկարան պատրաստ է համարժեք պատասխան տալ ոչ միայն Աթենքին, այլև ցանկացած այլ պետության, որը կսպառնա իր անվտանգությանը։